Ադրբեջանական լրատվամիջոցները հայտնում են, որ ադրբեջանական կողմը ժամանակ է տվել Հայաստանին ցուցարարներին դուրս մղելու սահմանազատման վայրից։ Այնտեղ պետք է սկսվեն գեոդեզիական չափումներ, հակառակ դեպքում ըստ թշնամու այս հարցը կլուծվի ադրբեջանցի զինվորականների կողմից։ Պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել, որում նշված է. Համացանցում տեսանյութ է տարածվել Տավուշի մարզի Կիրանցում տեղի ունեցող քաղաքական ակցիային զինվորական համազգեստով անձանց միանալու վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանությունը միջոցներ է ձեռնարկում զինվորական համազգեստով անձանց ինքնությունը պարզելու և տարածվող տեղեկատվությանը գնահատական տալու ուղղությամբ։ Միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը զգուշացնում է, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերին քաղաքական գործընթացների մեջ ներքաշելու ցանկացած փորձ կարժանանա համարժեք իրավական գնահատականի։ Հիշեցնենք, որ այսօր Տավուշցի շուրջ 20 պայմանագրային զինծառայող միացել է պայքարին, իրենց անհամաձայնությունն արտահայտելով միակողմանի զիջումների օրակարգին։ Զինվորականներին ծափողջուններով դիմավորեցին ներկաները, իսկ ոսկեպարծի գնդապետ Միհրան Մախսուդյանը բոլորին ընդունեց գրկախառնությամբ։